Խորհրդարանում քննարկվել է ժամանակավոր անաշխատունակության նպաստների մասին օրենքում, լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին նախագիծը, որով նախատեսվում է մայրության նպաստ վճարել նաև չաշխատող կանանց։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանը ներկայացնելով առաջարկը նշել է, որ չաշխատող կնոջը տրվող մայրության նպաստը կհաշվարկվի Հայաստանի կառավարության սահմանած մեծությունից, որը կառավարությունը պետք է սահմանի որպես նվազագույն ամսական աշխատավարձի չափի նկատմամբ հաշվարկված տոկոսաչափ, և դա նախատեսվում է նվազագույն ամսական աշխատավարձի 50%-ի չափով։ Այդ դեպքում չաշխատող կնոջը տրվող մայրության նպաստը 60,000 դրամ, նվազագույն աշխատավարձի դեպքում 4-6 ամսվա համար կկազմի շուրջ 138,000 դրամ։ Հավելենք, որ օրենքն ուժի մեջ է մտնելու 2016 թվականի հունվարի 1-ից։ Բազմաթիվ պատգամավորներ դրական գնահատական են տվել կառավարության այս նախաձեռնությանը։ Այսօր օրենքի հիմքում դրված է այն սկզբունքը, որ եթե երեխայի խնամքով է զբաղված կոնկրետ մայրը, ուրեմն պետք է հաշվառված լինեն նաև նույն բնակության վայրում։ Հասկանում ենք, որ ինքը ավելի շատ նաև խնդիրներ է առաջացնում, դրա համար կարծում եմ, որ մենք առաջինից երկրորդ ընթերցման շրջանակներում այդ խնդիրն անդրադարձանելով կլուծենք, քանի որ պետք է պարզեցնենք նաև համակարգը։ Բայց ամեն դեպքում ուզում եմ նշել, որ վարչարությունը անհրաժեշտ չափով անհրաժեշտ է, որպեսզի ծրագրերը հասցեական լինեն, որովհետև մենք բոլորս նաև շատ դեպքերում անդրադառնում ենք, թե արդյոք ծրագրերը հասցեական են, թե միջոցները իսկապես գնում են անձանց, որ ուղղված էր։